Բարևցի սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմության Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, Սերված Ռագիրն է, միջազգային կոմիտեին կոչ ընկան վեր ուշադրություն դինին Բաքու լրագրության իրացման սկզբունքներին, Գարդման Շիրվան Նախիջևան, Հարգանքի Տուրք Ռոզիտա Չաքիջյանին, Վրաստանը ամենահեղինակավոր ամսագրեր ամինին համարը լրիվ նվիրված է հայ գրականությանը, Բենյամին Հայաստանը հնագույն մայրաքաղաքը խորագրավ ցուցահանդես, Հայաստան Արցախ երիտասարդական միությունը կյանքի ակոչելու թեզա ու հավակնոտ ծրագրեր, Գաբրիել Սարգսյան Tepris Open 2024 միջազգային մրցաշարի առաջատարներանա։ Լրագրողների պաշտպանության միջազգային կոմիտեն անհանգստություն է հայտնել Բաքվին դատարանի կողմից Աբզաս Մեդիայի հակակառուցության հետաքննություն իրականացրած 6 լրագրողների նախնական ազատազրկման ժամկետի երկարաձգման առումով։ Նշվում է, որ Բաքվան ներպետական դրությունը վերահսկվել ձեռնաշխտաների գույտի վերիմիջից արդեն դժվարությամբ լնսում ազատ խոսքի ու մամուլի մարդ ու իրավունքների ու ազատությունների պաշտպանության խնդիրն են, իսկ նախագահական վերջին արտահերտ ընտրությունը իրան անսպասելի արդյունքով տրալա այն վերջնակետը վերափակվալն սաղ տեսակի ազատությունների հնարավորություն են։ Շեշտումն, որ Բաքու մարդասիրական ու քաղաքակրթական փաթեթավորումն է ատամ իրան գործած ներքին ու արտաքին հանցանքներին։ Գարդման Շիրվան Նախիջևան համահայկական միությունն էլ նշում է, միջազգային կոմիտեի այս արձագանքը իհարկե ողջունելի է, բայց արդյոք ժուռնալիստիկայի էթիկայից չի բխում ատելության խոսքի ու անհանդուրժողականության տարածման արգելքը, մինչդեռ ադրբեջանական մեդիադաշտը ողողված է հակահայկական այնպիսի թեզերա, որ ռասիզմի այնպիսի աստիճանը ավելի ազդեցության Բաքվի հասարակությունը վերածվել է ահաբեկչական հանցախմբի, պատրաստ ոչնչացնելու ամենայն հայկականը։ Так что Բաքվի մեդիան բռնապետության հիմքերը մինն է։ Ուստի համահայկական միությունը կոչ անում լրագրողների պաշտպանության միջազգային կոմիտային ուշադրություն դարձնել համ Բաքվում լրագրողների ֆիզիկական անվտանգության խնդիրներին, համ էլ լրագրության իրացման սկզբունքներին։ Հունիսի 17-ին ժամը 8-ին Մոնտեվիդեոյում տեղի է ունենալու Արգենտինայի ու Ուրուգվայի հայկական պարերի ու երգչախմբերի ելույթներին։ Ուրուգվայի Արևելյան Հանրապետությունում Արմենիան Հայաստանը Հանրապետության պատվավոր հյուպատոս Պաբլո Թայլանյանը տեսանյութ հարաբերական փորձից վերը եզրափակվում է Արմենիան Հայաստանը օրներգի Զարտնիր Լայուի ներքին պարավ։ Նշենք նաև, որ Պաբլո Թայլանյանը հայկական պարերի ու երգչախմբերի կնվիրի հարավային Ամերիկայում հայկական պարարվեստի ականավոր ուսուցչուհի Ռոզիտա Չաքիջյանի նկարը։ Վրաստանը ամենահեղինակավոր հասարակական գրական ամսագրերա մինի Արելին 2024 թվականի հերթական համարը լրիվ նվիրված է հայ գրականությանը, դասական գրողներից մինչև ժամանակակից։ Համարում տեղ ընճարալ հայ դասական ու ժամանակակից գրողների, Էթվում Նարեկաց ու Եղիշե Չարենցին, Պարուր Սևակին, Նահապետ Քուչակին, Դանիել Վարուժանին, Սիամանթոին, Գրիգոր Զոհրաբին, Հրանտ Մաթևոսյանին ստեղծագործությունեն հայ վրացական հասարակական գրական կապերին վերաբերող հոդվածներ ու հարցազրույցն է։ Համարը լուսատեսալ Վրաստանում Արևելյան Հայաստանը դեսպանության ու Վրաստան Արևելյան Հայաստանը պատվավոր հյուպատոս Գեորգի Մայեսուրաձեի աջակցությամբ ամսագիրը գրողների գրական հասարակական միավորում է, վերը նախ լույս է տեսել գրական շաբաթաթերթի ձևաչափով, հետո տարիների ընթացքում վերածվել է գրական ամսագրի։ Արիլը Վրաստանում լույս է տեսնում 1994 թվականից, հիմնականում ծառայել է վրաց գրականության հանրահարչակմանը։ Գյումրվա Ասլամազյան քույրերի պատկերասրահումը տեղի է ունեցել Շիրակի երկարագիտական թանգարանի Բենյամին Հայաստանը հնագույն մայրաքաղաքը խորագրավ ցուցահանդեսի բացումը։ Ցուցադրությունում ներկայացված են այնպիսի եզակի նմուշներ, ինչպիսիքն Արտաշես արքայի սահմանաքարը, մխլա զարդեր ու արձանիկն է։ Բենյամինի հնավայրը հայտնաբերվել է 1989 թվականին, հնագիտական պեղումն է սկսվել հայ-ֆրանսիական արշավախմբի կողմից, ով որոշակի ընդմիջումներով շարունակում մինչև սոր։ Շուրջ 20 տարի տևած հնագիտական պեղումն է բացառիկ արդյունքն է Հայաստանը ուսախ տարածաշրջանի Աքեմենյան ու անտիկ ժամանակաշրջանների նկարագրության մասին։ Բենյամինի Աքեմենյան պալատը ու Սյունազարդ անտիկ դահլիճը հեթանոսական Հայաստանը բացառիկ նմուշներն են մինը։ Հատկանշական է, որ Աքեմենյան Սյունազարդ դահլիճը վստահաբար խոսում է Բենյամինի հզոր դերակատարության մասին, հյուսիսարևելյան Հայաստան ունեցել է վարչական կենտրոնի դեր հզոր Աքեմենյան կայսրությունում։ Մինչ այդ ցուցադրությունը Բենյամինի վերջին ամբողջական ցուցադրությունը տեղի ունեցել Ֆրանսիա 2007-ից 2008 թվականներին։ Մի քանի հետ որոշ նմուշներ Բենյամինից իրարեն Հայաստան պատմության թանգարանումը, ցուցադրությունը գործելու է երկու շեբեթ։ Մխլա Ջահիլն է Արևելյան Հայաստան ու Արցախը միաձայն քվեարկությամբ ազդարարել են Հայաստան Արցախ երիտասարդական միության ձևավորման մասին։ Գաղափարը առաջացել է Արևելյան Հայաստան Արցախ հոգևոր կապը պահելի երազանքի հետևից քինելի հետի։ Միության գործունեությունը միտված է ինելու կրթական, գիտական, մշակութային սաղ միջավայրի ձևավորմանը ու քինանը համարձակ ծրագրերի հետևից։ Հարթակը պեցա իրական ծրագրերով ու առաջարկներով երիտասարդների հետ։
Արևելյան Հայաստանի շախմատի տղամարդկանց թիմի անդամ Գաբրիել Սարգսյանը հաջող է մեկնարկել Tbilisi Open 2024 միջազգային մրցաշարումը։ 2 տարուց հետո ինքը ու մի 40 շախմատիստն ունին 2-սական միավոր։ Մեկնարկում Գաբրիել Սարգսյանը գերազանցել Լեհաստանը, իսկ երկրորդ տուրում Թուրքիայի մարզիկներին։ Միջազգային մրցաշարի մասնակցել է մոտ 300 շախմատիստ։ Մրցաշարի ամենապեծուր վարկանի ունեցող մասնակից Արևելյան Հայաստանի շախմատի տղամարդկանց թիմի անդամ գրոսմայստեր Գաբրիել Սարգսյանն է։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետի, պնդկացիք։